Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հարգելի ընկերներ, մի միջադեպի մասին եմ ուզում խոսել, որի մասին թերևս ենթադրում եմ, որ արդեն համացանցից գիտեք, տեսել եք։ Որոշ ժամանակ առաջ Դեմիրճյան փողոցում ազգային ժողովի շուրջ կողքով անցնելիս անակնկալ ինձ համար, անկեղծ ասած, չգիտեի, որ այդտեղ մարդ կա եւ անհայտ կորածների ծնողներ կան։ Տեսա, մոտեցա, զրուցեցինք տարբեր բաների մասին, իրանք վրդովմունքը իրենց հայտնեցին եւ այլը եւ այլը։ Ինչևիցե, երբ արդեն հեռանում էի այդ մարդկանց հետ խոսելուց հետո, ինձ ընդառաջ էր գալիս արդեն ինձ հայտնի Միկա անունով ոմն անձնավորություն, որին գիտեմ համացանցից, հաճախ տենց բազմաթիվ համացանցում տեսանյութեր է անում իմ երեխայի դպրոցի մոտ, երբ որ գնացել էի երեխայիս հանդեսին, էլի իմ հետ կապված տեսանյութ էր արել։ Մի խոսքով իմ համար ինձ քաջ հայտնի անձնավորություն էր, որը տեսախցիկը ձեռքն էր, ես տեսա, որ տեսախցիկը ձեռքն էր, մոտեցավ եւ բնական է, ես որևիցե ցանկություն չունեի եւ չեմ ուզում որևիցե ձևով իր հետ առնչվել եւ առաջարկեցի իրան հնարավորինս հեռու ինձնից մնալ։ Միգուցե մի քիչ ավելի կոպիտ, երբ որ ինքը շարունակեց եւ սկսեց ավելի առաջ գալ, բայց կոպիտ բառը կարող եմ ասել, որ որևիցե սեռական բնույթի կամ որևիցե հայհոյանք իր մեջ չի պարունակել, որից հետո արա բառից ավել որևիցե բան չի եղել, երբ որ արդեն սկսեց չենթարկվել անվտանգության աշխատակիցներին եւ անընդհատ մոտիկ գալ եւ սադրել, որից հետո նա սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցրեց ինձ իմ հասցեին եւ դա տեսանյութում երևում է։ Ես իրեն պատասխանեցի եւ փորձեցի հեռանալ, ինչից հետո եւս մեկ անձնավորություն մոտեցավ, որին անկեղծ ասած չէի ճանաչում, կարծելով, որ դա անհայտ կորածների ծնողներից մեկն է, միգուցե ինչ որ քաղաքացի է, փորձեցի հասկանալ ինչ է, բայց ի պատասխան տեսա, որ լսեցի, որ պարզվեց, որ այդ անձնավորությունը եկել էր իր ընկերոջ, ինչպես ինքը արտահայտվում էր, բարի համբավը պաշտպաներ եւ ով որ իմ ընկերոջը, ես նրա սենցը նենցը խոսույթով սկսեց մոտենալ եւ թռնել իմ ուղղությամբ, որին ոստիկանները հետագայում հեռացրեցին, հետո պարզվեց, որ ես իմ ինչ որ կուսակցության ղեկավար ա, թե չգիտեմ ով ա, մի խոսքով անուն էլ անկեղծ ասած չգիտեմ, ինչ որ ճակատ կուսակցության ղեկավար ա, թե ով ա, որից հետո նորից հանդիպեցի անհայտ կորածների հարազատներին, որոնց արդեն ճանաչում էի, մի փոքր զրույց ունեցանք, թե ինչ պետք է լինի, թե ինչ կարելի անել եւ այլը իրենց խնդրի հետ կապված։ Բան պայմանավորվեցինք, ի դեպ, այսքանից հետո բան պայմանավորվեցինք, որ ես կճշտեմ, իրենց կփոխանցեմ, բայց հասկանալով, որ իրավիճակը լարված է, որովհետեւ արդեն այդ սադրանքը, որը սադրանքը, խուլիգանությունը, որը տեղի էր ունենում, ակնհայտ էր, որ արդեն նյարդ էր մտցրել այնտեղ հավաքված ժողովրդին եւ որոշ մարդիկ չգիտեին ինչ էր կատարվում։ Մարդիկ էին մոտենում, որոնք նաեւ ոգելից խմիչք էին օգտագործած եւ ասում էին նույնիսկ դրա մասին, որ այո, մի քիչ խմած եմ եւ այլը եւ այլը։ Ես այնտեղից հեռացա, այդ ընթացքում եւս մի սադրանք տեղի ունեցավ, եւս մի քաղաքացի մոտեցավ եւ նույն տրամաբանության մեջ բա ով որ իմ ընկերոջը եւ այլը եւ այլը։ Մի խոսքով Դեմիրճյան փողոցի վրա այսօր մի սադրանքների շարանի միջով եմ անցել, բայց մի բան պետք է ասեմ։ Ուրեմն նախ շատ ցավալի է եւ շատ զզվելի է, որ այդ մարդկանց ցավը, իսկ այդ մարդկանց մեջ բազմաթիվ մարդիկ կան, որոնք որ շատ ծանր իրավիճակում են գտնվում, որ այդ մարդկանց ցավը որոշ քաղաքական միավորներ ու որոշ մարդիկ փորձում են օգտագործել իրենց քաղաքական նպատակներով, իրենց լայվերը, իրենց, չգիտեմ, քաղաքական վարկանիշը բարձրացնելու համար եւ նման սադրանքների են դիմում, այսինքն հենվելով այդ մարդկանց ցավի, այդ մարդկանց էմոցիայի վրա փորձում են նման սադրանքներ իրականացնել։ Ես ցավում եմ դրա համար եւ պետք է ասեմ, որ չի անցնելու այդ սադրանքները։ Այո, դժվար է, ինձ էլ է դժվար էմոցիոնալ առումով, մարդկային առումով նման իրավիճակներում հայտնվելը եւ հույս ունեմ, որ յուրաքանչյուր քաղաքացի, ով հիմա լսում է, մոտավորապես նայելով տեսանյութերը կարող է պատկերացնել այդ իրավիճակը, որը որ ես ձեզ նկարագրեցի։